Et tu, lavorerai da su. Vuol dire che non è stanco. Vamo, che li cagano. Vamo, vamo. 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 Vamo, Vera'nın inspektörü. İnkestör. Şura kalın. Lavin. Kalina. Kalina. Oh, Kalina. Kalina. Öyle bir işte bu çocuğun çocuğun bilek yazmış toplu çıkalım. Asım. İnstitutum el nöyner. Bayt zira bu karın yer kuzup daha bahçı tüm ne yıkırçın. Metru sere inersin çın. Yemin. Tıra. Aslında işte tıra el. Tıra. Yani ben asfalt tata yefima dıprosum. Mek yerku yerek çöz. Fizkültüre yanında sevandım. Yedek öz gül ekin çöğekmenin. Yedek yes anket tasat mişt. İma antat tatumun patla beş aşağıdan kim nasin. Ha. Patlat. Bu kere azum ekin ava istemez iske sakarakım. Tatumun hiç anel bu gün ama. Ha. Yeter ki. Lük bu kolunu yüksek. İstedim. Karım. İstedim. Ama sen bir kane yavrum etirayım kolunu. Ha. Kendik olur. Horuktan. Aşkotek materimanlar tanoreni. Ne burası ya izbanı? Sen artık seni. Sen artık spital ki artık kanatı. Evet spital. İskete böyle benim birçok sarun neden duşek o belanı artı vay da ola ki. Aynak gitsin mer yerçanik mankutunda. Ben agrum. Spital mankutunda. Şuna kalın horuk yavar. Geç az kalın. Anne, İvan. Devam edelim, vargı o diye nasılsın? Belli, yeterli de kalın nasılsın? Kızım, hayır. İlk gün hiç gerek anları yetmemin açmesi, değil mi? Çao, kalın. Çao, vargı değil. Anne, bana o zaman kapattı. Bir bak yazıyor ki, şu zaman zaten bakım dört var. Hoş bakın, inşallah. Bak, şahalmak yok. Ivanova. Şnurakalı. Enker Ivanova. Thank you.
Շանակեմ եմ ուրեն ձեզ ուշացում։ Ձեր ազգանումը։ Վերադա Իվանովա։ Բայց խնդրում եմ ինձ էլ բացական շանակեք։ Ես էլ եմ դրան։ Լավ, ուրեմն բացական։ Բայց եթե ուզում եք մնացեք, ընկերացեք ինձ։ Հատակին գրվածը։ Սիրելի ուսուցչուհի, նոր դիմացին կինով, նայելին ֆիլմ, Ժան-Պոլ Բելմոնդոյի մասնակցությամբ։ Հրաշալի է։ Բայց մեր մզրոմանք լեզին ինձ ինձ լավ դիտեն, դուք կհամոզվեք։ Բոնսուար։ Բոնսուար։ Ah, bonjour, honorable professeur. Je vous prie de m'excuser pour mon retard. J'espère qu'il n'y en sera pas fatal pour mon éducation. Et tu qui nous écoutes? Vous qui nous écoutez? Qui nous écoutez? Belmondo et Massacchiam. Ah, lâche un limite. Բայց ապսոց ես անտեղյակ էի, ասենք նկարը չապազանց ծափակ է երկրորդ անգամ նայելու համար։ Գուցե նստեք։ Մերսի, մադմուազել։ Ֆրանսերենը դուք մակերեսոն եմ եք ուսումնասիրում։ Նա գերմաներին ու գիտե։ Ուրեմն ի՞նչ։ Ձեզները ձեր տարիքը։ Ոչ։ Նա մեր դասարանի ամենաուժեղ մաթեմատիկոսն է։ Մերսի։ Իմ դասընկերուհին ինֆորմացիայի բաժինն է գարում։ Մաթեմատիկա, այ դա է իմ տաներքը։ Նա ինժեներ կդառնա։ Շնորհակալ։ Այդ ես եմ շնորհակալ ձեզ երկուսին։ Խնդրեմ ձեզ, դուք միակն եք, որ եկաք իմ դասին։ Կարող եք գնալ։ Еще из вина вышка Марина не манаш. Чего? Ну, Инчка, ты правда. Ты, наверное, не манаш. Еринч? Издук. А вот за ты кор на море чьяси. А вот за ты. Ничего, ты грамит. Նա ձերկ բերին է ստանությունը, ավի նա չէ ձերկ բերեն մեր ստանությունը։ Կերի բասի։ Այո, իմ գրոպես։ Կերի բասի։ Լսում եմ Իգոր Իվանովա։ Շուտ կլ մի զանգը։ Մի րոպե, իմ գրոպես, բայց եթե պետք է։ Կարելի էր ես շուտ։ Ասպես է շուտ, առանդ այդ էլ հազիվեք հասցնում մյուտն անցնեմ։ Ես միրեն հասցնում, պետք չի, չեն կալի, բայց տեսեք, թե ինչ են գրում, թերթում, մի տեսեք։ Հունրվասի չէ։
Հենքնե դպրոցի մասին, իբր մենք շարունակում ենք լավագույն ավանդույթները։ Ինչ էլ գովում, նույնիսկ չապից ավել է։ Չէ, Գերիվանովա, իմ կարծիքով թերթերը չեն ստում, խոսքի օրինակ թերթում կարդում եմ, որ մեր դպրոցում օրինակելի կարգապահություն է։ Այո, իհարկե։ Բայց հենց նույն ժամանակ տեսնում եմ ինչպես մի ամբողջ դասարան… Ինչ? Դե խոսքի օրինակ… Ինչ? Խոսքի օրինակ, դասի ան, դասից ծլկում է, հիմա ես ինչին հավատամ, թերթին, թե իմ աչքերին, իհարկե թերթին։ Երբ է դասի ան ծլկել։ Դե խոսքի օրինակ այսօր վերջի ժամից։ Դե չէ, Ընկեր Իվանովա, հաստատ աչքիս է երևացել, կարևորն է, ինչ որ թերթում է գրված, վայ, զանգը տալու ժամանակն է, զանգը տալու ժամանակն է։ Ստոևը, ինչպես անցավ դասը։ Նոր-նոր, բացականները շատ էին։ Ոչ, խնդրեմ։ Ես չէի ուզենա, որ մերա շակերտները ճշմարտությունը թաքցնելու սովորություն ձեռք բերեին, իսկ այն օրինակը որ դուք եք մատուցում… Ախ, արդեն հասցրել եմ ձեզ զեկուցել… Այո, հրաշալի ինչ… Իսկ ազնվաբարը սուտը դուք չեք ընդունում… Երբեմն ունի բժիշկներ դիմում է սրտի օգնությանը… Երբեմն լինում է անույն տարբերակներ, երբ հիվանդի պետք է թաքցնել դաժան ճշմարտությունը… Դուք գտնում եք, որ ես այդ անուսալի դեպքն եմ։ Ոչինչ եք ասում, ես ախտորոշում չեմ կատարում, միայն մի բանում վստահ եմ, որ ազնվաբարում ակնություններ չեն լինում։ Դուք ինձ սկսում եք դուր գալ, Ստոևը։ Երանիդ է, դա շատ կարևոր է ինձ համար։ Ստոևը, դեզանից սովորական մանկաբար չի ստացի, կամ չափից ավելին լավը, կամ էլ վատը, ամենայնվարիք եմ ձեզ ցանկանում։ Շատ եք իսկ դասարանում, ուր են նրացածները։ Այնտեղ, ոտրապարակի, նրանց դասիթաներ են մարդվելու համար, շուտով Մաշրևանշ է լինելու անձուհիների հետ։ Այստեղ, թե Լոնդոնում։ Այստեղ, կարող եք ինձ մի ծառայություն մատուցես, խնդրեմ։ Հայտեք նրացին։ Ոյթե երեք րոպե հետո այստեղ չլինեն, ես բոլորին բացակայ եմ նշանակում, և ոչ մի պատճառաբանություն չեմ ընդունի։ Դռնո՞ւ, խնդրում եմ։ Իսկ հիմա… Տվեք շնորհակալություն հայտնել այն ջերմ խոսքերի համար, որով ինձ դիմավորեցիք անցյալ դասին։ Գրատախտակին գրվածի մասին էր խոսքը։ Ո՞վ էր գրել։ Ես ձեր թաղայինը չեմ։ Երբ ես հասկրիտ
Ով է գրել այս տեքստը գրատախտակին, միայն սխալներ ուղղելու համար։ Եթե դուք մի փոքր, գոնե վստահում եք ուտ, աշխատեք վերականգնել նախկի տեքստը։ Ես չեմ նարում։ Կարող ես գլխարկդ հանել։ Ո՞վ է ուզում կարդալ գրատախտակին գրվածը։ Այ օրինակ։ Դուք։ Անգեմ։ Գելը։ Ես։ Այո։ Կուզեմ։ Հազարապատիկ ներողություն, որ մենք բացակայել ենք դասից։ Սիրելի աշակերտներ, հուսով եմ, որ դա այլևս չի կրկնվի։ Ո՞նց է արքման այդ ես եմ բացել։ Գիտեք ես վատ եմ հասկանում ֆրանսերեն։
Եթե դուք անգլեր եք, նրա հայրը դիվանագետ է Բրիտանիայում, Անգլիայում։ Ահ, դուք նախիզում եք անգլերեն։ Ահա։ I'm going to in English and you to try to answer in French. Do you agree? Yes. But yes, but the film. Professional. What? Professional. C'est un bon film dans lequel le rôle principal est joué par le grand acteur Jean-Paul Belmondo. What? Belmondo. Dylan. Gire Hamer. Դուք արդեն ցանկացել եք ձեր նոր ուսուցչու հետ։ Կարծում եմ, որ ձեզ համար հաճելի կլինի լսել նաև, որ նա ձեզ մոտ դասեր է նշանակված։ Հարցեր կան։ Դուք թույլ եք տվել բասկետբոլիստներին ազատել դասերից, որպեսզի մարզվեն։ Այդ կարգադրությունն արդեն չկա։ Ինչի եք հարցնում։ Որովհետև ընկեր Սոևան մեզ ետ բերեց պարապմունքից և ուլտիմատում ներկայացրեց, եթե մենք անմիջապես չգանք դասին, ամեզ բացակա կնշանակի։ Դա ճիշտ է։ Այո, այո։ Դե եթե այդպես է գտնում ձեր դասղեկը, ուրեմն ճիշտ է։ Դուք որևէ բան ուզում եք ավելացնել։ Ոչ։ Այդ դեպքում շարունակեք դասը։ Անհետաքրքիր առարկային։ Ես ձեզ մի հանձնարարություն կտամ, որը ոչ ոքի զանձրավի չի տվա։ Հաջորդ դասին, ձեզանից յուրաքանչյուրը կգրի մի նամակ ձեր սիրելի Բելմոնդոյին։ Իսկ ասեն դեղում մի կարելի է։ Կարելի է, միայն դե ֆրանսեր են խնդրում են։ Իսկ Ջերազիրը Չապլինին։ Նույնպես կարելի է։ Նա մեղը լեզուն հասկանում է։ Դուք աշխատեք նամակը կազմել ֆրանսերեն, իսկ մենք դասարանում բոլորս միասին կուղենք այն։ Հանկարծ իր նա պատասխանեց։ Ես նրան կհրավիրեմ մեր ավարտական պարահանդեսին։ Մի րոպե։ Զանգը։ Մի րոպե, ուզեք թե չուզեք, հիմա ես ձեր դասարանի դասղեկն եմ, և բոլոր հարցերով, որոնք մտնում են դասղեկի իրավասության մեջ, կարող եք ինձ զանգահարել տուն, իմ հեռախոսի համարը։ Երեխեք, ես մեր ֆրանսուհին անգլերին է ծլվլում, հա, ոնց որ Քեմբրիջից բացել։ Նրանից ամեն բան կարելի է սպասել։ Այո, այդ մադմուազելը լուրջ հակառակորդ է։ Հենց առաջխանին մի քանի գող պետք մեդալ պատը։ Նա մեր ձեռքում է։ Այդ մեզնից է կախված նրան հաստիկ կտան, թե ոչ։ Թե գլուխ չանես մեզնից, օ, Սոֆիա։ Օ, բա, մավի նատամ։ Բոնժուր։ Ինչ չեմ ասում, Նիկոլայ։ Մարզու համար պարզապես զարմանալու։ Իմ Նիկոմացյան մեջ ինչ որ ուտավոր ձեզ է։ Նիկոլայ, սպատան ասրասեր իմ դասակի պիրել։ Պատահման կուներ։ Նիկոլայ, ինչը ախատիկնում է։ Որևէ ուրախության առիտով։ Ինչու անգել։
Stefan Krinc պատրաստել։ Հանգիստ։ Սում եք, առաջին խնդրի պայմանը։ Մարդը նավակով լողուն էր հոսանքին հակառակ։ Մարդը նավակով լողուն էր հոսանքին հակառակ։ Երբ նա անցավ ծառի մոտով, գլխարկը դիպավ ճյուղին և ընկավ ջուրը։ Ինչպես երևի լավ գլխարկես։ Կես ժամ անց նա նկատեց, որ գլխարկը չկա, շուրջ տվեց նավակը և լողաց հոսանքին ի վար, ընդ որում թիավարում էր նույն ուժով, ինչ որ առաջ։ Մի րոպե։ Ուրեմն կես ժամ անց նա նկատեց, որ գլխարկը չկա, շուրջ տվեց նավակը և լողաց հոսանքի վար, ընդ որում թիավարում էր նույն ուժով, ինչ որ առաջ։ Հայտնի է, որ թիավարող իր գլխարկին հասավ ծառի ար կիլոմետր հեռավորության վրա, որոշել հոսանքի արագությունը։ Ես չգիտեմ ինչ որոշեք, դուք որոշեք ինչ որոշել։ Varıyor, geri bakayım. Bari sesin gel, dast kalın, bari sesin. Geri bakayım, hanım, anam var mı? Niçin? Nikos kovye, pas ki takma nasıl olacak? Niçin pekar? Geri bakayım. Benim gözüme ese. Ay ese dres. Ha, hastı. Ay spisi der, ay spisi der. Ay spisi der, vitamini bez bana. Bak, defisit de hastanım. Mesama defisit çıkan. Եթե տեղացների վարչությունում չեղած, տեղաս Ֆեդերատիվ Գերմանիայից կտեղի։ Նում ձեզ տեղա Ֆեդերատիվ Գերմանիայի գնում գալիս։ Ամեն ամիս։ Տեղաս միջազգային գծերում է, մեկ էլ ամիսը երկու անգամ։ Այո։ Շատ են հարգում, հապուկ է ձեզ ձիզաների համար է, կնտրեմ, կնտրեմ համեցեք, Ռադա, Ասիտ խնդիր է պլվին գլուպեսի։ Տգողական ամենակարևոր բանի չէ։ Գիտեք ինչ ես եմ հարգնել ավարտական երեկոյին։ Ուրեմն ամենակարևորը շորտ, հա։ Ների լավ չստացի։ Ինչ ես կարծում։ Գերմաներ են, ինչ ես հասկանա։ Շատ ես երևակայում։ Այո, երևակայում։ Եվ այդ դուք աղջիկներդ եք մեղավոր։ Ման եք գալիս հետևիցից ու ձեր շորերից պատմով։ Իսկ դուք ուզեր, որ մենք միայն գլխարկը պոստրած նավավարի մասին մտածեինք, հա՞։ Ռադա, ես այդ տեսակ խնդիրները հասկանում ես, հա՞։ Քնած ժամանակ։ Դու ոչինչ էլ չես հասկանում։ Պատեք, պատեք, ուր եք գնում այս երեխաներին։ Հրաշալի երեխաներ են։ Աննուտ ինչ ես։ Պետա։ Ով հրաշալի անուն է։ Հենց այս երկուսն են։ Ձեր մի զույգ էլ կա։ Իսկ նրանք աղջիկ են։ Մեկն է աղջիկ, բայց էլի թոքից փախածի մեկն է։ Ինոնք ինչպես են։ Ճիշտ ասեմ, գարշելի։ Երեկ վաստուգողականից ուղակի սարսափում եմ։ Պատկի ասում եք,
Միայն Նիկոլայնը, որ մյուսը գիտի, իսկ մնացածը բոլորը թխում են։ Լսի, ասում են, քեզ լսում են նրանք, հա? Շատ եմ խնդրում, հետները խոսիր, թող մի քիչ ձգվեն, այս անիծված մաթեմատիկայից։ Անիծված չակերտներում։ Չէ, ինչու չակերտներում։ Չէ, իհարկե ես իմ առարկա շատ եմ սիրում, բայց հասկանում ես, երեխաներիս համար ժամանակ չի մնում, լավ է, ամուսինս մի քիչ ազատ է։ Հյուր կկանչեց ինձ։ Ոյ, անպայման, համեցեք, երբ ուզում եք։ Անպայման։ Շնորհակալ եմ։ Լավ, կներես, մենք գնացինք։ Ես դու։ Գնացինք, արագ, դեռ շուկա էլ պիտի մտնեմ։ Անցի, անցի։ Սենց ես։ Ողջույն, Գալինա։ Բարիոս։ Խորուրդ տամ։ Աշխատեք այստեղ չստուգել տետրակները, որովհետև տնօրենը միշտ ստված է ուսուս ճանուցում, աստված ճանի տեսած։ Ես ինչ վատ բան եմ անում, ազատ ջոմ ունեմ, ինչ հետ ես եմ երկնքին նայեմ։ Ո, ինչու երկնքին, հրավիրում եմ ուրջ խմելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ այո, թե շնորհակալ եմ ոչ։ Շնորհակալ եմ ոչ։ Ոչ։ Ես ոչ սիրահար չեմ։ Պարզ է, այդպես էլ կմնաս բաժույի, ինչև որ… Պարզված։ Ինչ ալոց, դու գով այդ հերոսություններով այստոր երկար չես դիմանա։ Ինչ հերոսություն։ Օրինակի համար Բելմոնդոյի պատմությունը։ Ոնց էլ գլխի ես ընկրել, տնային աշխատանք, չի մարություն։ Ինչև երբ պիտի այդպես մտածենք։ Արագ, արագ, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, գնացեք, հանդեսրան, հակցվեք, գնացեք, գնացեք։ Գալինա, գնանք բար։ Համել պահարակ, նում էրակ, պահարակ, նում կպարենք, հա, Գալինա։ Ոչ, նրակալ եմ, առանցային էլ հերսությունները շատ են, ինչպես բարի հաճեցի նկատում։ Ժան-Պոլ Բելմոնդո, չկարվասար մի սովետական արտիստներից, կամ ասենք, ունել լեհական։ Բայց ես ֆրանսերեն եմ դասավանդում։ Ֆրանսերեն, այդպես էլ վարժուի կմնաց այստեղ, ինչև որ քնդր։ Ասացի, չէ, տա ասված։ Ա, դասկալը, ինչպես են մարսուգիները, հուսով եմ, որ մենք այս անգամ մեր խոսկացենք, այնպես չէ։ Եթե բախնում եք մեր։ Ինչ են շատում բախնել վել, սա սպորտ է, ոչ թե վիճակախա։ Դու գիտեք, թե ինչ ուշացություն եմ տալիս այս հաղթանակին։ Եթե դու կասես մեզ նշանակություն տայիք այդ հաղթանակին, իմ լավագույն մարզուհիներին պարապմունքի չէին անում, ու հանուն ինչի Ժան-Պոլ Բելմոնդոյին նամակներ որինելու համար։ Դա իհարկե մեծ պատիվ է բերում ստուդիոյին։ Դե եթե դա նպաստում է նյութին կալմանիս, ինչու ոչ։ Ես կարծում եմ, որ ինստիտուտում այդ կերպ կնայեմ դրան, եթե իմանամ։ Պատահմա։ որ դու կուղարկել եք նեղմոտ վրանսույին, այլ վրանսույին, ուսուցման նոր մեթոդ է մտցրել, երեխաներին տվել է շատադություն, նա մավ գրել վրանսերան լեզվով։ Ավիրո,
Garvel e matav khaghi mech. Vay, vay, vay.
Հրաշալի, հրաշալի։ Բարում եք է, դրանքան, չի բարում։ Այո։ Հրաշալ ուրնալինը։ Հրաշալ ուրներ, հիմա մեկ նրանք կգարձայինը։ Հրաշալինը, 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 Alo, alo, Vanço Aldunyes, yesem hayrete, hiç, vay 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 vay. Sir Vanço, harazat, horat, kes çalaşım. Sir, sir, bolor apranka başarvate minçe verçin palası. Ha, aha, ammena barsel gına tutako. Ya, lalim çetasın ne, hiç, ha? Bir de mi vahena ister, vok vok çıka. Sir, yete aprank mınatsele yere koyan bertu, asumem, Ասում եմ, եթե ապրանք մնացել է երեկոյան բերտուն, համել մորդ կտեսնես, չաո, ասում եմ, չաո! Ալինա, Ալինա, Ալինա! Ասացիք, որ եթե ես ինձ լավ դրսևորեմ, դուք ինձ մշտական աշխատանքի կվերցնեք, հետո ասացիք, որ ինձանից միջակ մանկավար չի ստացվի կամ շատ լավ, կամ բոլորովին անպիտան, այ ես ուզում էի հարցնել, ես վատ մանկավար շամ։ Կարելի են Ջեր Իվանովա։ Ես նամակ, նամակ հայրիկ, Paris.
Անիշը կնիքներ իսկականը։ Ստույվա, գուծ ես ադեր, որ իմբացքի պատասխանն է, այն։ Չի գիտեմ հնարավուլ է, եթե երեխանայից մեկնում է կարսվելի ուղար գիմ շահադրությունը։ Ապա մի տեսնենք։ Հարգելի մադամ դիրեկտրիս, մադամ ընտիկին ծնորեն, ճշմարիտ հաճույքով կարդացի ձեր ծաների նամակը և չափազանց ուզված եմ այն վարագայից, որ ձեր հեռավոր երկրում հավերաբար ժաշալի եկով դպրոցում գիտեն իմ մասին, այն ինչ հայտնի դարձավինք Բուլղարիայից ստացված նամակների միջոցով խորին հարգանք է ներշնչում ին, անձով նամետքը դվոտղը տեղի, հնդեպ ձեր երկրի ուսուցիչները, ժվուպղի խնդրում են, հաղորդել ինձ ստագին ողջույն ու բարի մաղթանքները ձեր ծաներին և մադմազել Կալինա Ստոևայեն։ Կալինա ձեր։ Ինձ կանձամ իմ խորին հարգանքն եմ հաղում, ովտղում եմ առիթից ձեր ծրավեր ուղարկելու համար, պատիվ կհամարեի ձեզ ընդունել ինչ հյուր, վնե կանգուվուլ է, եկեք երբ կամենակ, ամենայն ընկեղծությամբ ձեր բել մոնդով։ Բել մոնդով։ Հանալի հեծանը որդ։ Իսկ դու ակնհայտ հիմար։ Դա է այն կարևոր բանը, որ ուզում է իրին ծաղորդել։ Շատ եմ խնդրում կեզ, եկ դասերը սկսվելուս մի քիչ շուտ, կեզ պետք է մի շատ կարևոր բան ասեմ։ Լերիր, դու հիմար չես, դու հիմարիք ես։ Ինչ Ինչ, խղճաղչիկը չի չէ մնում գժվի, իսկ նա ոչ մի ուշադրություն։ Ճաշակի հարց է, ընկեր կոմերիտ կազմակերպիչ։ Լսիր, դու էտ ում մասին ես ասում, տնորենի աղջկա։ Իսկ նա ինչ մեղք ունի, որ իր մայրը տնորեն է։ Իսկ ես ինչ մեղք ունեմ, որ մի ինչ-որ մատնիչ ինձ իբրտե հավանում է։ Ոչ թե իբրտե, այլ իրոք, ու նա իսկ երբ մատնիչ չէ։ Ընդունենք, իսկ եթե ինձ ուրիշն է դուր գալիս։ Եվ նույն է, ազիվ չէ։ Եվ եթե այդ ուրիշը դու ես։ Ազիվ չէ։ Իսկ ես ինձ ոչ ինչով չեմ մատնել, չէ։ Իսկ դու ինչը պիտի մատնեիր։ Դու ինչ ես կպել ինձ, որ ծիծաղես վրացա։ Դու այդ բառերն ես ծիծաղելու համար ասացիր, չէ։ Որ բառերը։
Տեսնում ես, արդեն չես հիշում, իսկ ես կհիշեմ, ողջ կյանքում. Որ դու ինձ դուր ես գալիս, ինչու խաբեցի? Դուս մնա։ Նիկ, ես ուզում եմ, որ դու ինձ համբուրես։ Նոց։ Չէ, խապուն է, ես գնում եմ, իմ հետևից դասարան չմտնես։ Նոց։ Ասացի չմտնես։ Şah kamağa
Men խոսելու ենք սիրո մասին։ Առաջին սիրո մասին։ Ես ուզում եմ իմանալ այս նամակի հեղինակի անունը։ Եթե ոչ բոլորի գոնոզենարից մեկին հայտնի պետել մի հետ ինչ-որ հատկապես բերթարցնում։ Ես պատասխանը սպասում Ջերալդինը չապլինին։ Իսկ ես չեմ պատասխում դեզ կատակել։
Դե իսկ եթե նա մենակ չէ Այո պատկերացրեք որ Էլինատը մեր ողջ դատարանն է Չեմ պատկերացնում Մինչև դասի վերջ ես պետք է իմանամ այդ նամակի հեղինակի անունը Ես սպասում եմ իմ սենյակում Պարզ է Բոմ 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 Բանակ, առանց ատեստատ ել եմ տանում։ Երիկ ասենք, որ նամակը ես եմ գրել, բասկետբոլի սեկցիան ինձ պաշտպան կկանգնի։ Դա թքած ունի սեկցիայից վրա, ոսկը դուրս ենք ես։ Վերջացրեք հիմարությունը դուրս տալ։ Եթե չեք ուզում ավել մարդկանց վրա վերցնել, մի ավելի խելոք բան մտածեք։ Ավելի խելոք կլինի ասել, որ նամակը ես եմ գրել։ Ոսկե։ Բայց դու այդ ժամանակ դասարանում չէիր։ Հետո ինչ։ Մայրս ինձ հասկաց կհեռացնի դպրոցից, բայց այն դպրոց փոխադրելու իրավունքով։ Ավելի լավ ձեզ համար։ Էլ չեմ հանգարից։ Բաժան խոսքեր են։ Բայց մեզ տեղն է։ Իսկ եթե երեք հեղինակի անուն տանք, Նադեժդա Միչիևա, Նադեժդա Միչիևա, Եվրադա Իվանովա, մեղն էլ կկիսենք երեքիս միջև, համեր գերազանցիկների և հարազատների համդեպ վերաբերվում քայլ է, ով է դեպը։ Ես։ Վերջ տու, մի ատրան, գրի։ Надежда Личева, Надежда Мичева, Рада Иванова. Геле, Ташкур, Сирели, Таноре Нюху. Геле, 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 ты хоть не стужишь? Нам не стужишь тогда. Արա գնա։ Դա ինչպես հասկանա։ Քեզ ասացի նրան էս դուք տար։ Ներհանրեցի չգան։ Քանի եք ուզում եք Ստեփան Վաչե տեսնում եք։ Ես տեսնում եմ, բայց այնպես արեք, որ ծնորենը չտեսնի։ Կարանալություն մահավորը։ Ճիշտ ասեք, ի՞նչ եք արել։ Հա՞։ Իսկ ի՞նչ եք արել որ։ Նիկոլայ, Նիկոլայ Սուրեցես, շատ խնդրում։ Ես Ստեփան Վաչե տեսնում եմ։ Ջորում եմ մեռնում եմ։ Ուրեք չէ։ Այո, այո, այո։ Դու շատ լավ գիտես, թե ինչ եմ սպասում դեր դասարանից։ Այնտեղ գրված։ Ինչ է գրված։ Ակնոս Սերժիկան։ Կարո։ Նադեժդա Միչևա, Նադեժդա Միչևա եւ Ռադա Իվանովա։ Այս աշակերտները կհեռացվեն դպրոցից։ Բայց կարծեմ դրանցից մեկ։ Այո, իմ հարազատ աղջիկն է եւ դա իզարի է պատահորեցնում։ Պարզ է։ Ես ուզում եմ ձեզ հասկացեք, ես ուզում եմ ձեզ հասկացեք, ինձ երկ ստորեք, ձեզ մի նոբ է ու կարել են։ Ինչ կա Նիկոլայ, ես տեկ ենց։ Ես ես համար։ Ինձ երկ ստորեք, դրանց։ Իրոք կհեռացնեն։
Ավարտական դասարանում չգիտեմ։ Լայքս ասաց։ Իսկ դու որ նրա տեղը լինեիք։ Ես չէի լրացվի, բայց ես երբեք նրա տեղը չեմ լինի։ Իսկ ես գտնում եմ, որ հատկապես ձեր նման ուսուցիչները պետք է տնորեն լինեն։ Այո, այո։ Ձեր դեպքում նման վիճակ երբեք չէր ստեղծվում։ Մենք էլ հիմարություններ չէինք անի։ Բայց հասկացեք, ցավալին այն է, որ տնորենը ոչ միայն հավատաց նամակին, այլ այդ մասին հայտարարեց ուսուցչական կոնֆերանսում։ Դե, դուք էլ ճիշտ հասկացեք։ Մայրս ամեն ինչի պատճառ է, միայն թե մեր դպրոցը առաջ չի լինի։ Այո, օրինակ մարդիկներին մարզելու համար դասերից հանում։ Ոչ միայն մարդիկներին, այլև նրանց, ովքեր երջախմբում են։ Եվ որ մասնակցում է մաթեմատիկայի օլիմպիադայի։ Իսկ խմբակները, տնորենը կարգադրել է 10 խմբակ, գործում են միայն 4-ը, մնացածը միայն թղթին գրելու համար է, միայն թե առաջի տեղում լինենք։ Կարծես է դա է կարևորը։ Բայց չէ՞ որ մյուս դպրոցն է նրան այդպես վարվում։ Իսկ թե ինչու է տնորեն այդպես վարվում, աշխատեք ինքներդ հասկանալ։ Գիրստը, բայց դուք այդպես չեք մտածում, ինչպես հիմա ասացիք։ Դուք մտածում եք մեր նման։ Ես ճիշտ եմ։ Ճիշտ ես, Ռադա։ Շատ կուզենայի ձեզ պես լինի։ Խաղացիկ ինգոխինա։ Մի թե դուք չեք հասկանում, որպիսի պաշտպանենք ֆրանսուհուն հիմար կշտամբանքից։ Նա մեր ողջ դասարանը տակնու վրա արեց, ասես կախարդանքով բոլորը սկսեցինք հետաքրքրվել դասերով, իսկ դուք փոխարենը նրան պաշտպանելու դեմ եք դուրս գալիս նրան։ Մտքովս էլ չի անցել։ Հիմա էլ ուզում եք դպրոցից հեռացնել նրան, ովքեր կպաշտպանեն Ստոյվային, ինչու՞։ Որ մենք ուզում ենք, որ մեր դասատուները լինեն Ստոյվայի նման մերը և ոչ թե գիյու։ Ինչ ձի։ Ընկեր դասկալովի, դուք չգիտեք, որ նրա մականունը Վարգարձի է, ոչ։ Ոչ, Ռադան ինձ արդ ամեն չթակցունն է։ Ես գիտեմ, ես նրան համոզում էի, որ տնի չփախչեր, բայց նրա տեղը լինեի, ես էլ կփախնեի։ Դուք նրան ստիպում էիք, որ նա ասեր նամակ գրողի անունը։ Ասենց խնդրեմ, դու քո մորը խաբում ես։ Ոչ, նա ինձ
չի տալիս։ Ես միայն այստեղ դպրոցում եմ խաբում։ Դպրոցում, ինչու՞։ Ինչու եք հայտարարել, թե իբրև դպրոցի հոգելարին նվիրվածությանդեսը կատարել են աշակերտները, ինչու, բոլորին հայտնի է, որ դա իմ մայրն է արել, եվ էլ իմի նկարչուհի, ստում եք, իսկ մեզ պատվոգրեր և գովասանագրեր եք բաժանում, այո։ Այդ նույն հաջողությամբ մեզ կարող էին կատարյալ վիրաբույժներ ավանել, մնում էր միայն սպիտակ խալաթ հագնեինք։ Դուք կհամաձայնվեիք վիրահատվել մի այդպիսի վիրաբույժի մոտ, այո, խնդրեմ, համեցեք վիրաբուժարան։ Վերջացրիր։ Ոչ, էլ ինչ եք ուզում, նամակ գրող է անունը այս ասեն։ Վերջտուր, գնագասի։ Հանության գլուխ կանգնածի ու նրա հպատակների հայացքները երբեք չեն համակրում։ Իշխանություն, հպատակներ… Կարելի ենք էր Իվանովա։ Դու ինչ ես ուզում, ենք։ Ուզում էի իմանալ, մեղավորին գտար թե չէ։ Ինչի մասին ես խոսում։ Դեր նամակի, Փարիզի հրավերը։ Ձախողվեց ուրեմն, իմ սիրտերը ցավ։ Ոչինչ, Գյուրի Վասիլ, ոչինչ։ Շուտով քեզ կուղարկենք թոշակի, և բոլոր ցավերը դանակի պես կկտրեն։ Թոշակի։ Այո։ Ինչ եք ասում։ Իհարկե լուրջ։ Աստված չանի, միայն թե… Ինչ միայն թե… Ես միշտ առաջավոր եմ եղել, պարգևներ եմ ստացել, արտմիության անդամ եմ եղել… Այո, այո… Անձամբ ձեզ համար տեղեկություններ եմ հավաքել բոլորից… Այո, այո… Եվ բոլորն էլ գիտեն, որ դու այստեղ դպրոցում արտասահմանյան պալատ փլուզների առևտուր ես անում, և լռում են… Այո… Դեպի երկու աղջկա լավություն եմ արել, էլ ոնց կլիներ մեծ բան։ Ինձ համար մեծ բան է, հսկայական։ Եթե դա քեզ համար մեծ բան չէ, ապա ես հիմա գզանգ եմ միլիցիա։ Զանգեք։ Եվ թող այնտեղ որոշեմ, թող եմ ձանց իրավացի։ Զանգեք։ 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 Այդպես։ Զանգեք։ Հետո էլ շատ մի մտացեք, ընկեր Իվանովա, Փարիզ կգնաք տուրիստական ուղեկրով։ Եկ նստենք։ Մամի,
ես ամեն ինչի մասին մտածեցի։ Այո, որոշեցի քեզ ամեն ինչ ասել։ Չնայած դա տհաճ կլինի և քեզ և ինձ համար։ Ես քեզ լսում եմ։ Բելմոնդոն այդ ես եմ։ Միայն դե ոչ մրցակից ես չունեմ։ Այլևս մատնիչ չհամար են, մրտաշ չհամար են, ես կեզ երբ եք ոչ ինչ չեմ ասել, բայց դա սրանում ինձ միշտ կասկացել են, իսկ երբ եք գրեցի այդ ամակ, ինձ բոլորը իրենց է համալեցին։ Հիմա ինչ ես առաջարկում։ Հեռացրու միայն ինձ, ես իսկում տուն կգամ։ Ինչ դժվար եմ ուր համար, ես հարադապաղջիկը մտքում էլ են։ Իսկ փոխարենը նրա դպրոց անհասանելի բարձրության վրա է։ Իսկ տնորենի սկզբունքայնությունն էլ անհասանելի բարձրության վրա է։ Ես կարծում եմ, որ բոլոր արածները կօգնենք ես։ Լավուզացեն արջունը, ունեմ միայն տնորենիս, դու դա չես էլ նկատել։ Շատ կարևոր զուր հայտնել։ Լսում եմ։ Ես ուզում եմ օգնել ձեզ։ Ես մտածեցի մի շատ շատ օգտակար, մի շատ մաքուր ստով, ասում եք, ուրեմն այսպես իմ ընկեր ես։ Այո, և շուտ ձեզ եք առաջարկում, այնպես չէ։ Ոչ, իմ ընկերը աշխատում է մասաժիստ, թեթևատների խմբում։ Այո, ներս կարելի է։ Բայց ես մեր հատ ուզվամը ձեք, ես մեր ուրիշակ, ես շիմարակալ ուրիշակ, ես մարդը դեպ եմ ստեղ, ներեցեք, ես մեր ուրիշակ, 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 ես մեր չի իրել առաջարկում իրպել բելմոնդով։ Իսկ ինչ է պատահել։ Ես չգիտեմ, թե ինչպես վար։ Ոգներ կինց։ Գիտեք ինչ, անդրեք մեկին, իսկ մյուզնեին հանգիս թողեք։ Ներեցեք, երևոմ է դուք տրամադրություն չունեք, ես հաջորդ անգամ ստեսություն։ Կարելի ասեք դարձանք մի ընտանիք, ընտանիք, որ ամեն ինչի մասին խոսում են բացեի բաց, որ սուտն ու կեղծիկը ավելորդ է։ Մոշորովին առանցքի եմ ունարով ուչին, բայց դա պետք է բարի նպատակից ատնում, ճիշտ է, ես էլ եմ գտնում, որ սուտը միշտ չէ, որ ավելորդ է։ Դրա համար են առաջարկում եմ ստի միջոցով հրգել երկու նադեժդաներին և ռադային հրացվում։ Ինչում է ես, ոնց։ Մենք տնորենինք ասենք, որ այդ նամակը ես եմ։ Ես ուրեմն մենք ուրեմ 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 ուրեմ
Անհրաժեշտ է, որ ես վերադառնամ այն քաղաքը, որ աշխատում եմ նախ։ Ինչո՞ւ, ինչո՞ւ, ի՞նչ է անհրաժեշտ։ Կարծես հասկանաս։ Պատրաստեմ վերադառնալ։ Բայց դա ոչ թե նամակ է սիրած կնոջը, այլ զինվորական ուլտիմատում։ Ինչ թվում է նա, այդ ինժեներ արժանի չէ այդ զոհաբերությանը։ Իմ կարծիքով։ Ես գնամ։ Տնորին սպասում։ Ասաց քիչ հետո նորից կզանգի։ Շնորհակալ եմ։ Ես ձեզ ուզում եմ ասել, այն նամակը, որ դուք ստացել եք Փարիզից, Տասիայից չէ, այդ նամակը ես եմ դրել։ Իսկ երեխաները մեղքի իրենց են վերագրել, որ ինձ չհրացնեք դպրոցից։ Ստորևը, երեք դասարանի կեսը եկավ ինձ մոտ և յուրաքանչյուր առանձին-առանձին ուզում էին ինձ խաբել։ Հետաքրքիր ինչ էին ասում։ Նույն ինչ որ դուք։ Բայց նամակը ես եմ գրել։ Ինչ է, չեք հավատում։ Ոչ, չեմ հավատում։ Բայց ես հավատացողի պես կընդունեմ և ձեզ էլ աշխատանքից կհեռացնեմ։ Դուք այդ էիք ուզում ինձանից խնդրել։ Այո, շնորհակալ եմ։ Դուք իրոք գտնում եք, որ ուրիշ ելք չունեք։ Խնդրում եմ, չխոսենք այդ մասին։ Ես այնպես եմ հոգնել։ Ահա, Սենչը, Ստասի Արիմատյանը, այն ինձ այլևս պետք չէ։ Ամենայն բարիք եմ ձեզ ցանկանում։ Շնորհակալ եմ, ընկեր տնորեն։ Միանցեք դասարան։ Դե, ես կոյն։ Պարզել,
Հարցեր կան։